Նոր իշխանության մասին հարցի պատասխանը Հայաստանի թեժ ներքաղաքական կյանքում հաճախակի տրվող ու քննարկվող հարցերից մեկն է վարչապետ Նիկոլ Փաշինյանի գնալն է վտանգավոր հայկական պետականության համար թե մնալը Այդ հարցը իրականում չունի պատասխան որովհետև այդ հարցի ստույգ պատասխանի համար պետք է ունենալ իրավիճակի նույնքան ստույգ գնահատական թե արտաքին թե ներքին դաշտում իրողությունների վերաբերյալ Խոսքը նոյեմբերի 9-ի համաձայնագրի եւ դրանից բխող հնարավոր հավելյալ պայմանավորվածությունների մասին է, որը հարցեր է առաջացնում արտաքին դաշտի առնչությամբ, եւ խոսքը այդ ամենի հնարավոր սցենարների եւ դրանցից բխող դիտարկումների մասին է, որը հարցեր է առաջացնում ներքին դաշտում գործող ուժերի դիրքորոշումների վերաբերյալ։ Հետևաբար արդիական է ոչ թե Նիկոլ Փաշինյանի գնալու կամ մնալու հարցը, գնալն է ճիշտ կամ վտանգավոր թե մնալը հարցադրումը, այլ վտանգավոր է այն, որ ներքաղաքական իրողություններում բացակայում են կոնկրետ եւ առարկայական քննարկումները։ Բացակայում է բովանդակությունը, թե ինչի հետ է գործ ունենալու հանրությունը հնարավոր իշխանափոխության դրա անցումային փուլի պարագայում։ Երբ պատասխաններ չկան այստեղ, չի կարող պատասխան լինել հարցին. Փաշինյանի գնալն է վտանգավոր թե մնալը, կամ երբ գնալը, մինչև երբ մնալը եւ այլն։ Այն, որ Հայաստանում նոր իշխանության ձևավորումը դարձել է ժամանակի անխուսափելի հրամայական, վեր է կասկածից։ Ամբողջ հարցը այն է, թե բացի նոր իշխանության հարցից, ներքին քաղաքական դիսկուրսում նոր էլ ինչ իրողության հարց կարող է քննարկվել։ Առավել ևս այն պարագայում, որ հավակնորդ ուժերը կարծես թե իրենց վրա ստանձնում են միայն այսպես ասած ներքին կառավարման արդյունավետության պատասխանատվություն։ Սա շատ լավ է անշուշտ, երկրի կառավարելիության արդյունավետությունը էապես եւ հնարավորինս արագ, նույնիսկ կտրուկ բարձրացնել է, սակայն դա իր առանցքային կարևորությամբ հանդերձ բավարար չէ պետական հեռանկարի համատեքստում։ Որովհետեւ նոյեմբերի 9-ից հետո արտաքին մաքոքը մեր շուրջ ոչ միայն կանգ չի առել, այլ նույնիսկ նոր թափ է հավաքել նոր մարտահրավերներով, որ բխում են արտաքին իրողություններից եւ այլ ուղղություններով։ Նոր տրամաբանության դաշտ են մտնում Թուրքիա-Ռուսաստան, Թուրքիա-Արևմուտք, Արևմուտք-Ռուսաստան, Արևմուտք-Չինաստան հարաբերությունները։ Նոր դաշտ է մտնում Մերձավոր Արևելյան ռեգիոնը Արաբ-Իսրայելական կարգավորման ռեժիմով։ Այդ ամենի ծավալմանը զուգահեռ Հայաստանը ոչ թե ավելացրել, այլ էապես կորցրել է իր սուբյեկտությունը, եւ դա բերում է լրջագույն ռիսկերի։ Սրանց վերաբերյալ առարկայական զգայականությունից, ներքաղաքական ռազմորկայի տրամաբանությունից եւ բնույթից դուրս ներքին քաղաքական կյանքն է, որ պետք է Հայաստանում ձևավորի նոր իշխանության վերաբերյալ հարցի առարկայական պատասխանը։ Ռուս-թուրքական ողբերգական հաշվիչը ինչով են զբաղեցնում հայ ժողովրդին։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ռուսաստանը ու Թուրքիան չունեն սկզբունքային տարաձայնություններ։ Միաժամանակ Սերգեյ Լավրովը ասել է, թե ոչ սկզբունքային տարաձայնություն ունենում են, բայց նաև գիտեն այն արագ հարթելու ձևը։ Բոլոր նման դեպքերում Ռուսաստանը ու Թուրքիան գտնում են շփման եզրեր։ Ջանքերը համակարգելու ուղին էր, ինչի ականատեսն ենք հիմա Լեռնային Ղարաբաղում, ասել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը։ Կովկասում տարաձայնությունները Ռուսաստանն ու Թուրքիան հաղթահարում են պատերազմով։ Նրանցից յուրաքանչյուրը ունի պատերազմի իր հաշվարկը ու պատկերացումը։ Պարզապես կողմերի բնույթը եւ ուժերի փոխհարաբերությունը այնպիսին է, որ նրանք միմյանց ասում են լավ հասկանալ, հենց պատերազմի լեզվով։ Ռուս-թուրքական հարաբերությունը այդ իմաստով 21-րդ դարի թերևս իսկապես բացառիկ հարաբերության օրինակ է, թե ինչպես կողմերը չեն կարողանում խոսել միմյանց հետ մարդկային պարզ լեզվով եւ միմյանց հասկանում են միայն ռեգիոնալ մեծ արյունահեղությունների պարագայում։ Դա հետադեմ կայսրությունների կամ կայսրական հետադեմ բարդույթների հատկանիշ է։ Արցախի դեմ սանձազերծված արյունահեղությունը սկսեց, երբ Ռուսաստանը ու Թուրքիան սկսեցին չհասկանալ միմյանց։ Վաղեմի պայմանավորվածությունները բարոյական եւ քաղաքական իմաստով սկսեցին կորցնել ուժը։ Դա ակնառու էր նախորդող 2-3 ամիսներին Անկարայի կոշտ ազդակներից, որոնց տողատակում թափանցիկ ուրվագծվում էր Արցախյան հարցում պլանային պայմանավորվածություններից շեղվելու համար Մոսկվային հղվող մեղադրանքը կամ դիտողությունը։ Իսկ Արցախի հարցը դա հայկական մեծ հարցի մի մասն է։ Հայկական մեծ հարցը ռուս-թուրքական հարաբերության հիմքը։
Մոսկվան իր հերթին դեմ չէր պատերազմին որպես ռեգիոնալ ազդեցության անկումը կասեցնելու վերջին միջոց, բայց պայմանով, որ այն սկսելու պատասխանատվությունը մնա Թուրքիայի վրա։ Իր պատասխանատվության առումով Ռուսաստանի Դաշնության նախորդող 2 տարիներին լուծել էր գլխավոր խնդիրը՝ հայ հասարակության առաջ ունենալիք ալիբին ապահովել էր Նիկոլ Փաշինյան Ռոբերտ Քոչարյան դիմակայություն ստեղծելու միջոցով։ Մնում էր վերցնել ռազմավարական դատար ու սպասել, թե երբ է հատելու Էրդողանի համբերությունը, հատկապես Թրամփի պարտության հեռանկարի ուրվագծվելուն զուգահեռ։ Էրդողանը եւ Ալիևը կուլ տվեցին խայծը, խայծը հայկական կյանքերի ու Արցախի տարածքների զգալի մասի տեսքով, մինչև հասան Ռուսաստանի հետ սկզբունքային անհամաձայնության։ Նրանք ակնկալում էին վերցնել ամբողջ Արցախը։ Ռուսաստանի պլանը այլ էր՝ զիջել հայերի հաշվին, մինչև անդառնալիության կետ, երբ արդեն կարող է դնել իր կենսական շահերի խնդիր, ստիպելով Անկարային հետ քաշվել, իսկ Բաքվին ստորագրել Արցախ Ռուսաստանի Դաշնության ռազմական մուտքի իրավունքը։ Այսպիսով Մոսկվան Անկարային կանգնեցրեց սկզբունքային տարաձայնության կետում, հասկացնելով, որ հակառակ դեպքում այլևս չունի Բաքվին ուղիղ հարվածից զերծ մնալու մոտիվ։ Էրդողանը խուլիգան է, բայց ոչ խելագար։ Նա լավ է պատկերացնում, որ Անկարան հասել է Մոսկվայի հանդեպ մարտավարական մրցունակության և անգամ առավելության, սակայն բանը ռազմավարական մասշտաբի ռազմական բախման հասցնելու պարագայում Թուրքիան չի լինի դիմադրունակ։ Մեծ հաշվով նոյեմբերի 9-ից միացել է ոչ թե ռուս-թուրքական համաձայնության, այլ նոր սկզբունքային տարաձայնության հաշվիչը, ինչը ժամանակի ընթացքում մեծացնելու է այդ տարաձայնությունը դարձյալ հայկական շահերի ու անվտանգության հաշվին հարթելու Լավրովյան տրամաբանությամբ օրինակելի պայմանավորվածության սպառնալիքը։ Այդ տարաձայնության հաշիվը ցավով ու ողբերգությամբ արդեն մի քանի անգամ փակել է հայ ժողովուրդը։ Այդ ողբերգական օրինաչափությունից դուրս գալու հրամայականի ֆոնին հայկական ներքաղաքական կյանքը շարունակվում է գտնվել ներքին մանրածախ կամ մեծածախ օրինաչափությունների տիրույթում։ Ռուսաստանը տապալվեց Լեռնային Ղարաբաղում։ Ռուսաստանը Լեռնային Ղարաբաղի իրավիճակից ինչպես միշտ փորձեց քաղել իր համար առավելագույն քաղաքական առավելությունները, վերադարձնելով սահմանների վիճակը 1991-ի Ռուսաստանի Դաշնությունը լավ հարաբերություններ պահպանեց ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Թուրքիայի հետ, և դա չափազանց կարևոր է, քանի որ Մոսկվան ու Անկարան շատ ընդհանուր խնդիրներ ունեն, որոնք պետք է լուծվեն՝ Սիրիա, Լիբիա, Բոսֆոր։ Բացի այդ, Ռուսաստանը ստացավ քաղաքական, տնտեսական և ռազմական առումով պարտված և թուլացած Հայաստան, որը այժմ հեշտությամբ շարկվում է։ Առաջին հերթին Ռուսաստանը կփոխարինի Փաշինյանի, քանի որ նա Պուտինի մարդը չէ, այլ ԱՄՆ դեմոկրատական կուսակցության հովանավորյալը։ Քանի որ բողոքի առաջին ալիքի ժամանակ հնարավոր չէր քանդել Փաշինյանին, Մոսկվան ճնշում է գործադրելու նրա վրա, որպեսզի նա հրաժարական տա։ Դրանից հետո Հայաստանում տեղի կունենան ընտրություններ, որոնց միջոցով իշխանության կգա ռուսամետ մտածողությամբ անց։ Բացի այդ, Ռուսաստանը իր զորքերով կփորձի փոխարինել ապագա հայկական բանակի հզորությունը, որպեսզի դրանով ամրապնդի իր ներկայությունը հարավային Կովկասում, հակակշռի Թուրքիայի հավակնություններին և թույլ չտա Ադրբեջանին թևերը տարածել, դառնալով միջազգային իրավունքի սուբյեկտ։ Ի վերջո, Թուրքիայի և Ադրբեջանի դաշինքը կարող է էապես ամրապնդվել Թուրքիայի դիրքերը տարածաշրջանում։ Մի կողմից Ռուսաստանը ստացավ առավելագույն նախապատվությունները, բայց մյուս կողմից ռազմավարական պարտություն կրեց։ Նա միայն տակտիկական հաղթանակ տարավ, ձեռք բերելով Հայաստանը։ Հիմա Մոսկվան ռազմական բազա կստեղծի Լեռնային Ղարաբաղում, նրա առաջին բազան արդեն իսկ գոյություն ունի Գյումրիում։ Թվում է, թե Կրեմլը վերահսկում է իրավիճակը և գտնվում է բոլոր գործընթացների կենտրոնում, սակայն ընդհանուր առմամբ այն պարտվել է, քանի որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Թուրքիան առաջին անգամ մտավ հարավային Կովկաս։ Ավելին, նա հասավ Աստրախան, Ադրբեջանի և Ռուսաստանի սահմաններ, փաստորեն Թուրքիան դուրս եկավ Կասպից ծով, իսկ հետո թուրքմենական գազի խողովակը նետեց ծովի մյուս կողմը։ Գաղտնիք չէ, որ Թուրքիան ցանկանում է գազի հանգույց դառնալ մերձավոր արևելքում։ Մենք Հունաստանի հետ նրա արճակատումը արդեն տեսնում ենք միայն հանքավայրերի որոնման համար, էլ չենք ասում հորատման և նավթի ու գազի արդյունահանման մասին։ Թուրքիան այժմ կփորձի հնարավորինս ջախջախել Իրանը, որտեղ ապրում է շուրջ 25 միլիոն ադրբեջանցի, դա 2 անգամ շատ է, քան բուն Ադրբեջանում։
Այս փաստը խոչընդոտ է Իրանի համար եւ Ադրբեջանի միջև փող շահավետ հարաբերությունների ստեղծման համար։ Իրանը վախենում է, որ ի վերջո Ադրբեջանը կողոպոքի Իրանի ադրբեջանցիների անջատողական դրամատրությունները։ Նրանք ասում են. Դուք ադրբեջանցի եք, ուրեմն միացեք ադրբեջանին։ Այդ դեպքում կարող է զարգանալ նույն իրավիճակը, ինչ Քրդստանի դեպքում։ Այժմ Թուրքիան եւ Ադրբեջանը գործելով միասին կարող են սկսել ճնշում գործադրել Իրանի վրա, ստիպելով նրան միանալ իրենց դաշնքին։ Այսպիսով, վերջին իրադարձությունների արդյունքում Թուրքիան մեծապես ամրապնդեց իր դիրքերը։ Ռուսական մամուլում խելահեղ արշավ է սկսվել այն մասին, որ Ռուսաստանը շահեց, որ իր խաղաղապահները Ղարաբաղում են եւ այլն։ Սակայն իրականում թուրքական զորքերը հետևում են այնտեղ գտնվող ռուս խաղաղապահներին, իսկ այնտեղ Ադրբեջանի դրոշի հետ միասին ծածանվում է թուրքական դրոշը։ Լեռնային Ղարաբաղի անկլավի շրջակայքում կլինեն թուրք զինծառայողներ, ադրբեջանական բանակ, ինչպես նաեւ Ռուսաստանի եւ Թուրքիայի համատեղ վերահսկման եւ դիտարկման կենտրոն։ Ուշադրություն դարձրեք, թե որքանով է հստակ նշված պայմանագրում խաղաղապահների տիպը, նրանց զենքը ու սարքավորումները։ Ընդամենը 90 զրահափոխադրիչ եւ հատուկ տեխնիկա, առանց տանկերի, հրետանու, հակաօդային պաշտպանության համակարգերի եւ այլն։ Բացի այդ, այժմ Ռուսաստանը դեռ ստիպված կլինի Հայաստանին ստիպել բացել Նախիջևանի հետ տրանսպորտային միջանց, իսկ ռուս սահմանապահները պետք է ապահովեն այդ միջանցքի անվտանգությունը։ Արդյունքում Ռուսաստանը նույնպես ֆինանսական ծախսեր կկրի այս ամենը իրականացնելու համար։ Բացի այդ, Ռուսաստանի դաշնությունը Հայաստանի համար նյարդայնացնող գործոն է հանդիսանում, քանի որ հայերի մեծ մասը հասկանում է, որ դեֆակտո Մոսկվան դավաճանել է իրենց։ Ռուսները հայերին զենք տվեցին, ինչքան որ կարող էին, դրանք բերեցին Իրանի միջոցով։ Հնարավոր է, որ նրանք վարձկաններ տրամադրեին, ինչպես մասնավոր ռազմական ընկերությունները, որոնց մենք հանդիպում ենք Սիրիայում, Լիբիայում եւ այլն, սակայն դա իրավիճակը չլուծեց։ Ի վերջո, Հայաստանը նույնիսկ չմոբիլիզացվեց։ Եթե Ուկրաինայում մոբիլիզացիայի 3 ալիք լիներ եւ մենք զորքերի խումբ ստեղծեինք, որոնք սկզբունքորեն առաջին փուլում նրան հաջողությամբ դիմադրեին եւ ազատագրեին տարածքները, մինչեւ որ միջամտեին քաղաքական գործիչները, իդեմս Պյոտր Ալեքսեևիչի, հայերը մոբիլիզացիա չիրականացրեցին դրա պատճառով եւ սկսվեցին առաջին կորուստները, այլևս կորուստներով ոչինչ չկար։ Հատուկ նշանակությունը նոկաուտի ենթարկվեց, հրետանային, հակաուտային պաշտպանության հաշվարկներ, բազմաթիվ արձակման, հրթիռային համակարգերի, տանկերների եւ այլ սարքավորումների հաշվարկներ, իսկ դրանց փոխարեն զոհվեցին 2000-2002 թվականների ծնված երիտասարդ տղաներ։ Հետևաբար, հայ հասարակությունը ինքնին այժմ խիստ է տրամադրված Մոսկվայի հետ հարաբերություններում։ Ռուսաստանը նույնպես ստիպված կլինի այն հաղթահարել, թե ինչ կանի Կրեմլը, դժվար է կանխատեսել։ Ի վերջո, Հայաստանը կձգտի զարգացնել իր ռազմական հզորությունը եւ լուծել Լեռնային Ղարաբաղը վերադարձնելու հարցը։ Ի վերջո, այժմ եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը հստակ գիտակցում են, որ ցանկացած քաղաքական բանակցություն, որը չի հանգեցնում արդյունքի, ավարտվում է պատերազմով։ Բայց որպեսզի քաղաքական բանակցությունները հանգեն արդյունքի, անհրաժեշտ է ունենալ մարտունակ բանակ և զբաղվել ազգային անվտանգության համակարգի ստեղծմամբ։ ՀԱՊԿ արագ արձագանքման ուժերի մուտքը Հայաստան պետք է բացառվի։ Եթե Նիկոլ Փաշինյանը կամավոր չհեռանա, ապա անխուսափելի է ժողովրդի հաշվի արդերը, Ազատության հրապարակի արտակից հայտարարեց 17-ի վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մամուկյանը։ 17-ը վարչապետին տվել է հեռանալու ժամանակ՝ դեկտեմբերի 8 ժամը 12-ից։ Իսկ եթե վարչապետը չհեռանա, 17-ը հայտարարել է քաղաքացիական անհնազանդության համատարած ակցիաների մասին։ Այն վերջնագիրը, որը հնչել է դեկտեմբերի 5-ին հանրահավաքում, Փաշինյանի մոտ կարող է առաջացնել հակառակ արձագանք և ավելի կարծրացնել հրաժարական չտալու դիրքորոշումը, մեծացնելով բախման հնարավորությունը։ Իսկ դա հնարավոր է դարձնում Հայաստան ՀԱՊԿ արագ արձագանքման ուժերի մուտքի հեռանկարը։ ՀԱՊԿ-ը հերավար վեհաժողովի ընթացքում, արձանագրելով նոյեմբերի 9-ի որոշումների համար պատասխանատվություն ստանձնելու Նիկոլ Փաշինյանի խիզախությունը, Պուտինը հայտարարեց, որ իրենց խնդիրը այժմ Հայաստանի վարչապետին խաղաղ կյանքի կարգավորման և որոշումների հետագա իրականացման համար աջակցությունն է։ Ընդ որում, հարկ է նկատել, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը այդ խնդիրը դրել է հենց ՀԱՊԿ-ի առաջնորդների առաջ։ Դա նշանակում է, որ ՀԱՊԿ-ի երկրների նախագահները կարող են կանգնել Հայաստան արագ արձագանքման ուժեր ուղարկելու որոշման անհրաժեշտության առաջ, Հայաստանի վարչապետին խաղաղ կյանքի վերականգնման հարցում օգնելու համար։
վերջնագիրը ավելի կկարծրացնի Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը հերժարական չտարու հարցում, իսկ դրան հաջորդելիք անհնազանդության ակցիաներն էլ հիմք, որպեսզի դիմի ՀԱՊԿ-ին։ Այսպիսով կարող է գործել Հայաստանի դեմ ծայրահեղությունների հայելային մոդելի հերթական ակտը, երբ իշխանությունը դիմություն դիրքորոշումների ծայրահեղացման պարագայում Հայաստանին կարող է պարտադրվել նոր իրավիճակ, դրա համար պատասխանատվությունը թողնելով հենց Հայաստանի վրա։ Հայաստանի իշխանությունը առաջին հերթին և ընդդիմությունը պատասխանատու են այդ մոդելի կիրառումը չկանխարգելելու համար։ Թե ինչ է նշանակում այդ ուժերի մուտքը Հայաստան, դժվար չէ ենթադրել։